այսօր հայացք մամուլի ակումբում հյուրընկալել ենք ազգային ժողովրդավարական բևեռ համայնքական կուսակցության ընտրական ցուցակի ներկայացուցիչ Վահրամ Մարտիրոսյանին եւ ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Հայկ Մարտիրոսյանին։ Շնորհակալություն, որ մեզ եք հյուրընկալվել։ Մեր բանախոսների հետ կխոսենք նախ ընտրական քարոզարշավի մասին, ինչպես նաև Հայաստանի քաղաքական եւ տնտեսական հեռանկարները ըստ արժեվի ծրագրի կներկայացնեն մեր բանախոսները։ Խնդրեմ։ Շնորհակալություն լրագրողներին, շնորհակալություն մամուլի ակումբին։ Արդեն ընտրարշավի պայքարին մնացել է մի քանի օր ընդամենը, շատ կարճ ժամանակ է մնացել։ Մի քանի արձանագրումներ ցանկանում եմ կատարել եւ շատ կարճ ամփոփ մի քանի վերլուծություն եւ անցնենք առաջ։ Առաջին հերթին, ինչպես մենք տեսանք, տեղի ունեցավ այն, ինչը մենք կանխատեսում ենք եւ անընդհատ ասում էինք, ստեղծվեց կեղծ օրակարգ հասարակության համար, որ իբրև թե երկու ուժ է միայն հիմնական մասնակցում ընտրարշավին, որոնք իբրև թե միայն այդ երկուսը շանս ունեն, իբրև թե անցնելու խորհրդարան։ Դա այսպես կոչված նախկիններն են իդեմս մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի, որովհետև Սերժ Սարգսյանի թիմը իրենց բոլշևիկյան աստղով այլևս այդքան էլ կենսունակ չի թվում, եւ մյուսը ներկաներն են իդեմս կապիտուլյանների թիմի Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ եւ տեսնում ենք նաեւ որ շատերը ասում են որպեսզի նախկինները չգան մենք ընտրելու ենք ներկաներին եւ շատերն էլ ասում են որպեսզի ներկաները չմնան մենք ընտրելու ենք նախկիններին որովհետեւ կար կայունություն եւ այլն եւ այլն երկուսն էլ բացարձակապես սխալ եթե մեղմ արտահայտվենք տեսակետներ են չկա այդպիսի բան նախկինների օրոք հիշեք թե ինչ է տեղի ունեցել սարսափելի թալան տեղի ունեցել երկրի ինֆրակառույցների օտարներին հանձնում եւ ոչնչացում տեղի ունեցել զարգացման կանգ եւ ընդհանրապես տնտեսական աճի ցուցանիշները պայմանավորված են եղել մակերեսային հանգամանքներով եւ նաեւ համաշխարհային մի քանի գործընթացներով բայց դրանք տեղի են ունեցել հիմնականում ավերիչ շինարարական աշխատանքների արդյունքում ինչու ավերիչ որովհետեւ հիշում եք թե ինչպես կառուցվեց Հյուսիսային Պողոտան ինչպես կառուցվեցին մնացած նորակառույցների տարածքները եւ նաեւ որոշակի դեր է խաղացել այդ շրջանում ադամանդագործությունը, որը նույնպես չի կարելի համարել երկրի տնտեսության հիմք։ Այնպես որ դրանք իրականում կեղծ հանգամանքներ են եւ կեղծ թվեր են, շատ կարեւոր հանգամանք է նախկիններին գնահատական տալիս գիտակցելը, որտեղ է ունեցել ամբողջ նախկին շրջանում այն, ինչը շատ ավելի մեծ ծավալներով այսօր խոստանում է Ռոբերտ Քոչարյանը, դա Ռուսաստանի հետ ճակերտների մեջ ինտեգրացիան է, այլ խոսքերով առավել գաղութացումը Հայաստանի, առավել ստրկացումը Հայաստանի, որը հանգեցրել է նրան, ինչ մենք ունենք այսօր։ Ստրկացման եւ գաղութացման process-ը կատարելության է հասցրել այս ռեժիմը եւ այս ռեժիմի օրոք ուղղակի որևէ հնարավորություն այլևս շարունակվելու պայմաններում չի լինելու Հայաստանը անգամ շնչելու հնարավորության բերելու։ Դա բացառված է։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ ժողովրդին եւ հանրությանը մատուցվում է ընտրություն, կեղծ ընտրություն, շատ վատի եւ շատ վատի միջեւ։ Եվ անգամ վատի եւ շատ վատի միջեւ չէ, ինչպես որոշ ռոպագանդիստներ են փորձում ներկայացնել։ Ես ուզում եմ կրկնել եւ հիշեցնել, որ կա այլընտրանք, կա ընտրություն եւ միակ ընտրությունն է այս ընտրապայքարում, որը առաջարկում է բոլորովին նոր օրակարգ։ Նոր օրակարգ Հայաստանի պատմության մեջ, բայց ոչ Հայաստանի առաջին հանրապետության պատմության մեջ, այլ երրորդ հանրապետության պատմության մեջ, որովհետեւ առաջին հանրապետությունը դա շատ լայն միջազգային սպեկտրով աշխատող Ամերիկայի Միացյալ Նահանգների բացառիկ դաշնակից հանդիսացող պետություն է, Հայաստանի առաջին հանրապետությունը։ Մենք ազգային ժողովրդավարական բևեռը համար 25 թվյաթերթիկը այդ գիծն ենք առաջ տանելու, փոխելու ենք Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը եւ դա նրա համար չէ, որպիսի զուտ, այսպես արտաքին ինչ-որ գործոններ լուծվեն։ Արտաքին քաղաքականության փոփոխության վեկտորը Հայաստանին բերելու է տնտեսական լրջագույն ներդրումներ, բերելու է բանակի վերակազմավորում եւ սպառազինում իսկական մարտունակ զենքերով եւ նոր մոդելով մենք տեսանք որ խորհրդային սովետական ռուսական մոդելը չի աշխատում եւ անընդունակ է աշխատելու մեզ ջախջախեցին ՆԱՏՕ-ի մոդելը կիրառելով
եւ հայկական բանակը պետք է անցնի ՆԱՏՕ-ի մոդելի։ Մենք չենք ասում, որ Հայաստանը պետք է դառնա ՆԱՏՕ-ի անդամ։ Նման բան մեր օրակարգում չկա։ Մենք ասում ենք, որ պետք է կիրառվեն ՆԱՏՕ-ի ռազմական մոդելները եւ սպառազինությունները, որոնք շատ ավելի գերակա են ռուսականին։ Հաջորդ հանգամանքը արտաքին քաղաքական դաշտում ինտեգրումը, առավել ինտեգրումը Ռուսաստանի նշանակում է դառնալ Ռուսաստանի մաս։ Ռուսաստանը չի ուզում, որպեսզի Հայաստանը դառնա Ռուսաստանի մաս։ Ռուսաստանը ուզում է, որպեսզի Հայաստանը հայտնվի կատարյալ անվերապահ վերահսկողության տակ իր, որպեսզի իր ռուս-թուրքական դաշինքում եւ հարաբերություններում, որը նրա համար շատ ավելի կարեւոր է, քան փոքրիկ Հայաստանը, ծառայի որպես մանրադրամ եւ հանձնվի Թուրքիային։ Մենք առաջարկում ենք ուժեղ դաշնակիցներ, մենք չենք առաջարկում Հայաստանը դարձնել ստրուկ եւ ճորտ արևմուտքին, որովհետեւ արևմուտքը նախ եւ առաջ չունի ստրուկներ եւ ճորտներ, եթե նայեք։ Եվ երկրորդ հերթին մենք առաջարկում ենք այդ դաշնակցությունը, որպեսզի մենք օգտագործելով արևմուտքի աջակցությունը կարողանանք ոտքի կանգնել։ Կեղծ է նաեւ այն թեզը, թե մենք կարող ենք ինքներս հզորանալ, դա նույնպես Ռուսաստանից ներմուծված թեզ է։ Հետ պատերազմական ոչ Գերմանիան, ոչ Ճապոնիան անկարող էին իրենք իրենցով ոտքի կանգնել եւ հզորանալ, եթե չլիներ Միացյալ Նահանգների օգնությունը, ընդ որում իրենց ջախջախած Միացյալ Նահանգների օգնությունը։ Սա մեկ, երկրորդ հերթին շատ կեղծ թեզեր են տարածվում, որ իբրև թե ազգային ժողովրդարական բևեռը իհարկե լավն է ասում են, բայց շանսեր չունեն անցնելու։ Ես ուզում եմ ընդգծել, որ սա նույնպես կեղծ պրոպագանդիստական թեզ է, որովհետև մենք ունենք սատարման շատ լայն ուղեցիր, հասարակական լայն շերտեր եւ ես ինքս անձամբ դրան ականատես եմ եղել Քարոզ արշավի ընթացքում վերջին օրերին, սատարում են ազգային ժողովրդավարական բևեռին եւ չեն սատարում միայն նրա համար, որ մենք ազգային ուժ ենք եւ ըստ էության միակ իսկական եւ լուրջ քաղաքական ծրագիր ունեցող ազգային ուժն ենք, որը մասնակցում է այս ընտրություններին, այլ որովհետեւ մենք նաեւ իսկական ժողովրդավարական ուժն ենք, որը մասնակցում է այս ընտրություններին։ Եվ շատ կարևոր է, որպեսզի նոր Հայաստանը դուրս գա թե նախկին, թե ներկա իրական բռնատիրական համակարգից, որտեղ հիմա էլ կա բռնատիրություն, ուղղակի համոզել են, թե դա չկա շատերին, բայց ոչ բոլորին։ Մենք առաջարկում ենք ազգային եւ անպայմանորեն ժողովրդավարական օրակարգ։ Սրանք ամենակարևոր կետերն էին, որ ես ուզում էի ասել եւ ավարտեմ ասելով, որ եթե յուրաքանչյուրը չգնա եւ քվե չտա ազգային ժողովրդարական բևեռին, այո, շանսերը քիչ կլինեն անցնելու։ Բայց քանի որ մենք գիտենք, որ հսկայական զանգվածներ գնալու եւ քվեարկելու են ԱԺԲ-ի օգտին, համար 25-ի օգտին, եւ գիտենք նաեւ, որ այդ թեզերով փորձում են կասեցնել մարդկանց, պիտի խնդրեմ, որպեսզի քաղաքացիները հասկանան, որ նախկինը կրկնելով, սխալները կրկնելով, այնինչ 30 տարի արվել է եւ հանցավոր ինքնաստրկացումը կամ ուրիշի մեծ կողմից պարտադրվող ստրկացումը քաջալերելով, մենք չենք կարող ստանալ այլ արդյունք, քան այն, ինչ մենք ունեցել ենք շատ ավելի վատ տարբերակով։ Դրա համար մենք պիտի փոփոխենք այս ընթացքը փոխել առաջարկում է ԱԺԲ-ն, եւ յուրաքանչյուրը պետք է գնա եւ քվեարկի ԱԺԲ-ին, որպեսզի ԱԺԲ-ն անցնի եւ անցնելու բոլոր ընդդիմադիրներից իսկական, այսպես ընդդիմադիր ուժ հանդիսացող միակ ուժը դա ազգային ժողովրդարական բևեռն է, կրկնեմ, համար 25 քվեաթերթիկը, որին քվեարկելով դուք չեք փոշիացնի մեր ձայները տալով դրանք ուրիշին, այլ տալով դրանք մեզ, կկենտրոնացնեք այդ ձայները եւ շանս կտաք պարլամենտում ունենալ բոլորովին այլ իսկական միակ աշխատող լուծումը ներկայացնող քաղաքական ուժ։ Հետևաբար մնացած որևէ սատելիտ կուսակցությունների, կեղծ փոքրիկ կուսակցությունների պետք չէ քվեարկել նաեւ նախկինի եւ ներկայի հանցագործներին։ Քվեարկեք ազգային ժողովրդարական բևեռին, շնորհակալություն։ Ինչպես իմ գործընկերը նշեց, այս հիմա պատմական պահ է, մենք ազգովի որոշում կայացնելու եւ փոխելու մեր ուղին, գնալու ավելի լավ, ավելի բարեկեցիկ ճանապարհ։ Եվ այո, իհարկե 30 տարի մենք արել ենք մի բան, եթե մենք ոչինչ չփոխենք, ինչու պետք է փոխվի ինչ-որ մի բան մեր մոտ։ Դա լինելու է իհարկե ավելի վատը։ Չի կարելի մյուս կողմից ընտրություն կատարել վատի եւ ավելի վատի միջեւ։ Կա ազգային ժողովրդավարական բևեռ, որը առաջադեմ է։ Ամենակարևորը ազգային է եւ հայրենասեր է։ Մենք 2018 թվականին ասում ենք, ով ուզում է թող լինի, միայն Սերժը չլինի։ Եվ այդ մտքով բերեցինք իշխանության ուսապարկերին։
Այսօր ասում ենք ով ուզում է թող լինի, միայն դավաճանական ռեժիմը չլինի։ Այս մտքով մենք կբերենք նորից հետ նախկիններին։ Հետո հերոսաբար կսկսենք ընդհանրապես շատ կարճ ժամանակ հետո պայքարել նախկինների դեմ։ Եվ եթե ինչ-որ հրաշքով Հայաստանը հայտնի 2035 թվականում, ես դրա մեջ կասկածում եմ, եթե կան իշխանության նախկինները, մեր երեխաները սկսել են ցույցեր կազմակերպել հայկական Լուկաշենկոյի դեմ։ Պետք է մենք սթափվենք, իրապես նայենք իրականությանը։ Այն սխալները մենք չենք կարող նույն սխալը անընդհատ գործել։ Նույն սխալը մենք գործեցինք 18 թվականին։ Հիմա 21 թվականն է, ինչ է, մենք պատրաստվում ենք գործել նույն սխալը։ Եկեք նայենք առաջ։ Մեր մյուս տնտեսական ու մյուս անհաջողությունների հիմնական խնդիրը կայացել է նրանում, որ հիմնական Հայաստանի կառավարող ուժերը եղել են հետադիմական։ Դրա լավագույն օրինակը դա նկարագրում է մեր ռազմավարական պլանավորումը, թե ռազմաարդյունաբերության, թե ընդհանրապես ռազմավարական պլանավորումը։ Տեսեք, 94 թվականի հաղթանակից հետո մեր ամբողջ պետություն լծվել էր պատրաստվելու 94 թվականի պատերազմին։ Հանկարծ եկավ 2016 թվականը, պարզվեց վայ, մենք պատրաստվել ենք 94 թվականի պատերազմին, կան ԱԹՍ-ներ, կան այլ տեսակի հրետանի։ Սկսեցինք պատրաստվել դրանից հետո 2016 թվականին, ու եկավ 2020 թվականը։ Պարզվեց կան այլ տեսակի տակտիկական ԱԹՍ-ներ, ուղղակի ԱԹՍ-ների քանակն ավելի շատ, հրետանու կալիբրն է ավելի մեծացել, 122-ից դարձել 300։ Հիմա 2020-ից հետո սկսել ենք պատրաստվել 2020-ին։ Այսինքն մեր կառավարող ռեժիմները եղել են միշտ հետադիմական։ Այս պարտությունների շղթան մենք պետք է կոտրենք։ Իսկ կոտրելու միակ ձևը ընտրել առաջադիմական ուժի, առաջադիմական թե ռազմական, թե տնտեսական, թե ինչ անպայման շատ կարևոր է մշակութային առումով, որտեղ մենք որպես ազգ, որպեսզի զարգանանք, պետք է իրականացնենք նաև մշակութային հեղափոխություն։ Եվ այս բոլոր հեղափոխությունները, թե 4-րդ տեխնոլոգիական հեղափոխությունը, թե մշակութային հեղափոխությունը, թե ռազմավարական պլանավորման հեղափոխությունը կարող է բերել միայն ու միայն ազգային ժողովրդավարական բևեռը։ Ես այսօր չեմ տեսնում մի ուժ, որը ունակ է, ունի թիմ։ Ամենակարևորը, տեսեք, գործընկերս նշեց այդ սատելիտ կուսակցությունների մասին, նրանք մարդ կուսակցություններ են։ Այսօր որ կուսակցություն նույնիսկ այսօրվա գործող այդ հարաբերական իրենց կեղծ ֆավորիտ համարող կուսակցությունները, նրանք նույնպես մարդ կուսակցություններ են։ Նիկոլ Փաշինյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մարդ կուսակցություններ են։ Միայն ազգային ժողովրդավարական բևեռն է, որ ունի թիմ բոլոր առումներով, տնտեսական, ռազմական, մշակութային։ Եվ ես կոչ եմ անում մեր քաղաքացիներին իրենց ձայնը տալ ոչ թե մարդկանց, այլ թիմերի։ Շնորհակալություն, անցնենք հարցերին, ընտրեմ դեպքում։ Մյուս դրատվական հետաքրքիր է ինչպես է պատկերացնում արևմուտքի հետ հարաբերությունները եւ այդ կոնտեքստում ինչ է տալու դա մեր երկրի տնտեսությանը։ Շնորհակալ։ Կարծում եմ երկուսը կարող ենք պատասխանել։ Ես ասեմ, ուրեմն արևմուտքի հետ հարաբերությունները ըստ էության բացակայել են Հայաստանում։ Եթե խոսում ենք շատ անկեղծ բաց, այդ կեղծ բաներից դուրս ենք գալիս եւ այն շղարշից, որը մեզ մատուցվել է անընդհատ, իբրև թե արևմուտքի հետ հարաբերություններ կան։ Հարաբերություններ եղել են միայն Ռուսաստանի հետ եւ դրանք եղել են ստրուկի եւ ստրկատիրոջ հարաբերություններ, որի շրջանակներում Հայաստանը միշտ, ես գալիս եմ դրան, Հայաստանը միշտ վախեցել էր իրական խորքային հարաբերություններ հաստատել արևմուտքի հետ, այդ թվում նաեւ տնտեսական։ Եթե նայեք տնտեսական շրջանառությունը Ռուսաստանի հետ եւ արևմտյան բոլոր երկրների հետ, դա անհամեմատելի թվեր են եւ դա պայմանավորված չի հայկական ապրանքների որակով, որովհետեւ կան շատ բարձր որակի ապրանքներ, կամ կարող են արտադրվել, եթե պահանջարկ լինի արևմուտքում, իսկ պահանջարկ արևմուտքում կարող է ստեղծել Հայաստանը դուրս գալով արևմտյան շուկաներ։ Այսինքն ստեղծվել է մի իրավիճակ, երբ Հայաստանը բացառիկ կախվածության մեջ է ընկել Ռուսաստանից եւ ստիպված է եղել եւ իրեն ստիպել են եւ նաեւ ինքը ինքնաստիպվել է կտրվել արևմուտքից, սա տնտեսական առումով։ Քաղաքական առումով մենք շատ ենք արդեն խոսել, միայն քաղաքական մերձեցումը արևմուտքի հետ եւ հստակ իսկական նոր դաշնակցային ձևաչափերի ներդրումը եւ կիրառումը կարող է Հայաստանը ոտքի հանել։ Կրկնեմ շատ կարևոր այս թեզը, շատ կարևոր բան, Հայաստանը այսպիսի ջախջախված կործանված վիճակից անկարող է լինելու, բացարձակապես անկարող է լինելու ոտքի կանգնել, եթե չունենա միայն արևմուտքի աջակցությունը։ Հայաստանը ունեցել է Ռուսաստանին 30 տարի որպես իր տեր գաղութատեր, 30 տարի Հայաստանը գնացել է միայն աղքատացման։
Եթե որևէ մեկը կարող է բերել մի ցուցանիշ, որով Հայաստանը լավացել է Հայաստանի վիճակը, այդ դեպքում ես կլռեմ։ Հայաստանը գնացել է դեպի ոչնչացում, ունենք այն ինչ ունենք այսօր, որովհետև եղել ենք Ռուսաստանի ազդեցության տակ։ Դա Ռուսաստանի դաշնակցային ֆորմատն է։ Ռուսաստանը չունի դաշնակիցներ, ունի միայն Թուրքիային որպես դաշնակից եւ նաեւ Ադրբեջանն իհարկե Թուրքիայի հետ միասին, եւ Ռուսաստանի քաղաքականությունը իր այսպես գործընկերների հետ հետեւյալն է. պահել խեղճ, պահել թույլ վիճակում, թույլ չտալ ծավալվել, թույլ չտալ զարգանալ, որպեսզի կարողանան ցանկացած պարագայում հեշտորեն կառավարել եւ հեշտորեն տրամադրել իրենց նոր եւ առավել ուժեղ եւ արժեքավոր գործընկերներին, ինչը տեղի ունեցավ այս պարագայում։ Արևմուտքի մոտեցումը բոլորովին այլ է, տնտեսապես կատարել խոշոր ներդրումներ դաշնակից երկրներում, հզորացնել երկրները, որովհետև այդ ներդրումները արտասահմանում իրենց դաշնակից առավել փոքր եւ առավել թույլ երկրներում, օրինակ ինչպիսին Հայաստանն է, ուժեղացնում է արևմուտքի դիրքերը ըստ իրենց հաշվարկների եւ իրենց շահերի։ Բերում է նաև տնտեսական շահեր իրենց եւ միաժամանակ երջանիկ է պահում եւ բերում է բարօրություն այն երկրներին, որտեղ կատարվում են այդ ներդրումները եւ որոնց հետ հաստատվում են հարաբերություններ։ Տեսեք արևմտյան որ երկրներն են դժգոհ արևմուտքի հետ դաշնակցությունից եւ կհասկանաք, այդպիսի երկրներ չկան, ուղղակի չկան։ Թող օրինակներ բերեն։ Տեսեք որ երկրներն են դժգոհ Ռուսաստանի հետ դաշնակցությունից, տնտեսական եւ քաղաքական եւ կհասկանաք բոլոր երկրները, որոնք ստիպված են հանդիսանալ Ռուսաստանի կիսասատելիտներ կամ կատարյալ ստրուկներ, ինչպիսին Հայաստանն է։ Այս կոնտեքստում եւ շատ հետաքրքիր է, որ նաեւ Ադրբեջանը երբևէ չի եղել Ռուսաստանի դաշնակից, չէ՞։ Ինքը գնել է ըստ էության Ռուսաստանի ծառայությունները եւ հատկապես այս պատերազմում։ Այնպես որ այստեղ ամեն ինչ շատ ավելի պարզ է։ Դաշնակցությունը քաղաքական արևմուտքի հետ, արևմուտք ասելով մասնավորապես տվյալ պարագայում նկատի ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան, բայց Ֆրանսիայի մասին խոսելիս մենք հաճախ մոռանում ենք նշել, որ Ֆրանսիայի հետ նույն ճակերտների մեջ փաթեթով միշտ գալիս է նաեւ Գերմանիան։ Ֆրանսիան եւ Գերմանիան Եվրամիության երկու առաջատար պետություններն են, Ֆրանսիան քաղաքական առումով, Գերմանիան տնտեսական քաղաքական առումով, եւ սրանք ահռելի տնտեսություններ են, ահռելի այսպես աջակցության ռեսուրս են։ Եվ դաշնակցություն կազմելով քաղաքական Հայաստան են գալու հսկայական ֆինանսական միջոցներ, որոնք այդ երկրները ներդնելու են ելնելով սեփական շահերից, բայց դրանցից աննախադեպորեն շահելու է Հայաստանը, մենք ունենալու ենք ռազմական լրջագույն առաջընթաց, որովհետև տրամադրվում են տեխնոլոգիաներ, ես այ երազանքներ օդի մեջ խոսքեր չեն։ Տեսեք բառացիորեն 3 առաջ օրը ինչպիսի ռազմական օգնություն տրամադրվեց Ուկրաինային, ընդ որում գրեթե անհատույց։ Ինչպիսի ռազմական օգնություն է տրամադրվել Վրաստանին, վրացական բանակը այսօր լիովին չափազանց բարձր մակարդակի ստանդարտներ ունեցող ռազմական կազմավորում է խոշոր։ Նույնը բոլոր այն դաշնակից պետությունները, որոնք դարձել են դաշնակից արևմուտքին վերջին շրջանում։ Բոլորին տրամադրվել է օգնություն, տնտեսությունները կայունացվել են։ Նկատի ունենալով Հայաստանի կարևորությունը այսօր արևմուտքի մասնավորապես Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի համար քարտեզի առումով արդեն միայն զուտ, եթե միայն դրան նայենք, մնացած առումները մի պահ անտեսենք, ապա անչափ ձեռնտու է արևմուտքին Հայաստանը ամեն գնով պահել այս տարածաշրջանում շատ պարզ պատճառով արևմուտքին ձեռք չի տալիս Թուրքիայի եւ թուրքական աշխարհի ծավալումը, որովհետեւ այն դառնում է անվերահսկելի արևմուտքի համար, դառնում է ագրեսիվ եւ անզսպելի ռազմաքաղաքական գործոն, որը սպառնալիք է արևմտյան բոլոր շահերի համար, մասնավորապես Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի։ Այդ նպատակով Հայաստանը, որ փոքրիկ խցան է մեծ Թուրանի ճանապարհին, ստանում է արևմուտքի համար սեփական շահերից ելնելով, արևմտյան շահերից ելնելով ամենաառաջնային կարևորություն։ Եվ այստեղ մի հանգամանք կա, եթե Հայաստանը դարձյալ թքում է արևմուտքի ուղղությամբ եւ ասում է դուք մեզ պետք չեք, մենք ուզում ենք մեռնել ամենայն վստահությամբ, այդ դեպքում արևմուտքը ուղղակի անկարող է լինելու որևէ բան անել եւ ստիպված է լինելու գնալ համագործակցության արդեն թուրքական կողմի հետ, ոչ թե ռուսական, այլ արդեն սեպարատ թուրքական կողմի հետ, որպեսզի կարողանա բուն թուրքական կողմի հետ որոշակի հարաբերությունների արդյունքում նրանց զսպել։ Հիմա եթե մենք կարող ենք մեր զսպման ի սկզբանե մեխանիզմով եւ տվյալներով կարողանալ եւ շահել, եւ ոտքի կանգնել, եւ դառնալ արևմուտքի դաշնակիցներ եւ վերականգնելու թե բանակը թե տնտեսությունը հնարավորություններ ունենալ, մենք ուղղակի պիտի կատարելապես անմիտ լինենք, որպեսզի գնանք ինքնասպանության եւ մերժենք այն ձեռքը, որը արդեն հրապարակայնորեն բազմաթիվ անգամներ մեկնվել է մեզ։ Պետք է ուղղակի տեսնելու կարողություն ունենալ, որովհետեւ մենք չտեսնենք թե ինչպիսի քայլեր է անում ընդառաջ Հայաստանին այս օրերին արևմուտքը։ Եվ հանգամանքը, որ
թուրք-ադրբեջանական զորքերը այսօր Երևանում չեն, որովհետև հանգիստ կարող են քայլելով գալ եւ մտնել Երևան, որտեղ կա դավաճանական ռեժիմ Երևանում, եւ որովհետև սահմանները չկան եւ շփմանկից ամբողջությամբ բաց է։ Այն հանգամանքը, որ դա տեղի չի ունենում, դա ոչ թե ռուսական զորքերի ներկայության շնորհիվ է, որտեղ իրենց ներկայության շնորհիվ շատ հանգիստ թուրքերը եկել եւ գրավել են ամեն ինչ եւ հիմա էլ մտել են արդեն բոլորովին այլ տարածքներ Սյունիքում։ Այն արևմուտքի զսպման, որտեղ արևմուտքից չեն ցանկանում, որպեսզի այդ խցանը վերանա թուրքական աշխարհի ճանապարհին։ Եվ վերջին թեզը շատ արագ ասեմ, միշտ հնչեցվում է ըխմար, տգետ, ուղղակի վիրավորական հիմարության աստիճան թեզը, թե Միացյալ Նահանգներն ու Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկրներ են, դաշնակիցներ են իրար եւ այլն եւ այլն։ Եղել են դաշնակիցներ ժամանակին, այսօր այդ դաշնակցությունը գոյություն չունի, ճիշտ այնպես ինչպես գոյություն չունի Հայաստանի եւ օրինակ Բելարուսի միջև ռազմական դաշնակցություն ՀԱՊԿ-ի շրջանակներում։ Եվ հիշեցնեմ նաեւ, որ նույն ՆԱՏՕ-ի անդամ երկրներ են Ֆրանսիան եւ Թուրքիան, երկուսն էլ լուրջագույն հակասություններ ունեն, որոնք անհաղթահարելի են, եւ մասնավորապես Հունաստանը եւ Թուրքիան, որոնք ուղղակի ներքուստ քաղաքական եւ պատմական առումով արյան թշնամիներ են։ Եվ ինչպես է ստացվում, որ համ դաշնակիցներ են, համ թշնամիներ են։ Դաշնակիցներ են նոմինալ առումով, Թուրքիան մնում է ՆԱՏՕ-ի անդամ, որովհետեւ իրեն ձեռնտու է մնալ ՆԱՏՕ-ի անդամ, ՆԱՏՕ-ից հեռացնելու մեխանիզմներ չկան ՆԱՏՕ-ի կարգավորումներով, օրինական հիմքերը դրա չկան, չեն կարող լինել, ուղղակի նախատեսված չեն, եւ երրորդ հանգամանքը այն է, որ Միացյալ Նահանգները եւ արևմտյան երկրները ցանկանում են, որպեսզի Թուրքիան շարունակի մնալ ՆԱՏՕ-ի անդամ, որպեսզի Թուրքիայի վրա ազդեցության որոշակի լծակներ գոնե պահպանեն ՆԱՏՕ-ի շրջանակներում։ Եթե Թուրքիան դուրս գա ՆԱՏՕ-ից, ապա անմիջապես կգնա ամբողջությամբ հակարևմտյան գծով եւ հնարավոր կմիավորվի հակարևմտյան այսպես ճամբարը կստեղծի իր շուրջ, կմիավորի եւ կդառնա սպառնալիք ուղակի, սպառնալիք արդեն արևմուտքի համար։ Եւ սպառնալիքը զսպելու համար ստիպված են Թուրքիային մի կերպ հանդուրժել ՆԱՏՕ-ին, բայց միաժամանակ ամբողջությամբ տրամադրված են Թուրքիային թույլ չտալ զարգանալու եւ առաջ գնալու։ Մեկ օրինակ ավելացնեմ, երբ չգնանք Վրաստանի օրինակը, օրինակ Վրաստանում արտադրում են տարբեր ռազմաարդյունաբերական տեսականի, օրինակի համար զրահամեքենաներ, եւ դա մենք տեսանք Սաուդյան Արաբիայում, երբ Եմենում պատերազմ էր վարում, վրացական այդ մեքենաները։ Սա խնդիրը դա կատարվել է արևմուտքի ներդրումներով, մոտ $100 միլիոն ներդրումներով այդ գործարանը զրահամեքենաներ արտադրելու, բացի դրանից արևմուտքը օգնել է Վրաստանին, որպեսզի այդ զրահամեքենաները վաճառեն, որտեղ Վրաստանը ուղիղ ձևով Սաուդյան Արաբիային այդ զրահամեքենաները վաճառել, կարծում եմ չէր կարող։ Արևմուտքը այստեղ նաև չի պահում իրեն որպես ժլատ գործընկեր։ Միշտ նա պատրաստ է կիսվել, օգնել իր գործընկերներին, որպեսզի նրանք նույնպես զարգանան։ Նշեմ, որ պարոն Վարդան Մարտիրոսյանը Զանգի հավելվածի, հայտնի Զանգի հավելվածի, որը ամբողջ աշխարհում հայտնի է եւ կիրառվում է եւ ամենավստահելի հեռախոսակապի միջոցներից մեկն է, ստեղծողն է։ Մենք այստեղ ոչ թե հավելվածն ենք գովազդում, այլ ներկայացնում ենք թե ով է Վարդան Մարտիրոսյանը։ Այնպես որ տեխնոլոգիական առումով ինքը լավագույն մասնագետներից է եւ ասեմ նաեւ, որ ազգային ժողովրդական բևեռը շատ ուրախ է, որ պարոն Մարտիրոսյանը միացել է խորհրդին։ Այսպեսի մի հարց, խոսում եք շատ ենք խոսում արևմուտքի Ռուսաստանի ծառայությունները, բայց մեր երկիրը այս իրավիճակից հանելու համար ապագա իշխանություններին, ընտրվող իշխանությունների թիվ 1 գործիքը, թիվ 1 քայլը, որը պետք է լինի, թե տնտեսական, թե քաղաքական, ընդհանրապես բարոյահոգեբանական, այս մթնոլորտը, որ մենք ձևավորել ենք, հա բացի արևմուտք Ռուսաստան հարաբերությունները հասկանալի է այդ ինչ գործիք կազմում կա, այդ ինչ առաջնային խնդիր է, որը պետք է լինի տվյալ իշխանությունը իր համար, այս վիճակից դուրս գալու։ Դուք պատասխանեք դուք։ Առաջնային քայլը, որ իրականացնում են կոնկրետ ազգային ժողովրդական վստահություն տալու համար, դա կարգ ու կանոնի հաստատումն է, պատասխանատվության ինստիտուտի վերականգնումը։ Այսօրվա պետությունում ամենակարևոր խնդիրը դա պետությունում չի գործում պատասխանատվության ինստիտուտը։ Մեր երկրում ամեն ինչ հնարավոր է։ Հնարավոր է հենց մենք հենց այս պահին գերին գնենք, ոչ ոք դրա դիմաց պատասխանատու չէ։ Հնարավոր է տնտեսական անկում, ոչ ոք դրա դիմաց պատասխանատու չէ։ Ամեն ինչ դարձել է մեր երկրում հնարավոր եւ ամենակարևոր խնդիրը դա պատասխանատվության
ինստիտուտի վերականգնումը է, կարգ ու կանոնի վերականգնումը, պետականության վերականգնումը։ Սա այն առաջնային քայլերն են, որից հետո նոր մենք կարող ենք խոսել տնտեսության, բանակի եւ մնացած մեր ոլորտների վերականգնման մասին։ Դա համակարգային ձևով նաև շարունակությունը ասել պարոն Մարտիրոսյանի արտահայտած մտքի, դա նաև անցումային արդարադատության հաստատումն է, որը իհարկե չի լինելու այն անցումային արդարադատությունը, որի մասին տղավում էր հրապարակից Նիկոլ Փաշինյանը եւ այդպես էլ խաբեց ոչինչ շարեց։ Դա լինելու է ռեալ իսկական անցումային արդարադատություն, լյուստրացիայի վրա հիմնված, պատերազմի պարտության համար պատասխանատուները կանչվելու են պատասխանատվության, պատերազմի պարտությանը տարիներ շարունակ նպաստած եւ դրա հիմքերը դրած մարդիկ կանչվելու են պատասխանատվության, Հայաստանի ինքնաոչնչացման արտաքին քաղաքականության դոկտրինի, այսինքն Արցախի անկախության ճանաչում, Արցախի պոկում Հայաստանից, Հայաստանի գաղութացում, այդ բոլոր պատասխանատուները կանչվելու են դատական կարգով պատասխանատվության, երկրում հաստատվելու է այո պատասխանատվության համակարգ եւ օրինականությունը պիտի հաստատվի Հայաստանում, որովհետեւ օրինականություն չկա։ Դա եթե խոսում ենք ներքին առումով։ Արտաքին առումներով արդեն ասեցինք շատ, պետք է վեկտորների փոփոխություն տեղի ունենա, շատ արագորեն, պետք է ոչ միայն արևմուտքի հետ դաշնակցություն հաստատվի, այլ պարոն Մարտիրոսյանը հիշատակեց Սաուդյան Արաբիայի անունը, մասնավորապես Իրանի, Սաուդյան Արաբիայի, Իսրայելի, տարածաշրջանային ամենակարևոր խաղացողների, Արաբական Միացյալ Էմիրությունների եւ բազում այլ երկրների հետ անհրաժեշտ է հաստատել լավ դրական գործընկերային հարաբերություններ, նաև դաշնակցային հարաբերություններ շատերի հետ եւ դրանով փորձել չեզոքացնել թուրք-ադրբեջանական մնացած վտանգները, որոնք անպայմանորեն սպառնում են եւ իրականություն են դառնալու, եթե մենք Հայաստանում ունենանք ազգային եւ ժողովրդավարական իշխանություն, եւ սրանք քայլերի համալիրներ են, գիտեք, որոնք մեկ եզակի քայլով չես կարող ասել առաջին օրը այսա պիտի արվի։ Կան ուղղակի 100 քայլեր, որոնք առաջին օրը պիտի արվեն։ Տեսեք, նախագահ Թրամփից հետո ստեղծվել է Միացյալ Նահանգներում մի իրավիճակ, երբ դեմոկրատական ադմինիստրացիան, որը մտավ Սպիտակ տուն, անմիջապես պիտի ոչ թե մեկ, այլ մի քանի խոշորամասշտաբ քայլեր կատարել։ Եվ նախագահ Բայդենը առաջին 2 օրերի ընթացքում 100-ից ավել նախագահական հրամանագրեր ստորագրեց։ Այսինքն սա մի համալիր է, որը լուրջ իշխանությունը պետք է կիրառի։ Լսեք նախկիններին եւ լսեք ներկաներին եւ տեսեք թե նրանք ինչեր են ասում։ Նրանք ուղղակի ոչինչ չեն ասում դրա մասին։ Բարի շնորհակալություն, կան այլ հարցեր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։